Լավորիզոն ցեզի հետ այսօր Լիբանան Antiliasի մեջ ուր գազմագերբված է հայ մամուլի համակումարը։ Ուրեմն սույն նախաձեռնությունը գազմագերբված է Գաթողգոսարանին գողմե եւ գնահակահե նորին Սուրբ օծություն դերդեր Արամ առաջին Գաթողգոսը։ Ներկային 100 տարբեր երկիրները պատգամավորներ, որոնք եկած են Հայաստանեն, Արցախեն եւ Սփյուռքեն։ Ուրեմն մնացեք մեզի հետ միասնապար լսենք կարծիքները ներկաներուն։ Ես իսրտե ողջուն եմ եւ վստահ եմ, որ պիտի ունենա կորզնական հետևանքներ եւ հավանաբար շատ ավելի խորացված եւ հիմնավորված կերպով մամուլի աշխատանքը պիտի դասավորե ինըբաստ մեր հայկական թադին, Արցախի թադին եւ հայրենիքի ուրեմն զարգացման նպատակներով։ Հատկապես այս փուլում, այս շրջանում, երբ որ Հայաստանում եւ Սփյուռքում բոլորը հետևում են 18 թվականի Թավշյա իրադարձություններին Հայաստանում, հետաքրքիր էր կազմակերպել նման միջոցառումը, այն առումով, որ հասարակությունը բոլոր առումներով, կարելի է ասել հայությունը ինչ-որ իմաստով բաժանված է բևեռների, օբյեկտիվ կամ սուբյեկտիվ պատճառներով եւ մեր այս կոնֆերանսի ընթացքում էլ դա նկատելի, սևերի, սպիտակների, իշխանական, ոչ իշխանական եւ այլն, այն ինչ-որ կա Հայաստանում, փաստորեն այդ նույն երևույթները կան նաև Սփյուռքում եւ կարեւոր էր այս զրույցը, որը փաստորեն Հայաստանում տեղի չի ունենում։ Արդեն իսկ այս համագումարը տեղի ունեցավ, որին մասնակցում են Արցախից, Հայաստանից եւ Սփյուռքի տարբեր վայրերից լրագրողներ, կուսակցական, ոչ կուսակցական, սա նշանակում է, որ հաջողել է, որովհետեւ միշտ չէ հնարավոր լինում գլուխ գլխի հավաքել սփյուռքյան լրատվամիջոցներին, լրագրողներին, ովքեր այս կամ այն պատճառներով ունենում են տարբեր տեսակետներ ամենատարբեր հարցերի շուրջ եւ այն իրականությունը, որ տեղի ունեցավ համաժողովը ինքնին արդեն հաջողություն է, ես կարծում եմ։ Պետք է միանշանակորեն ասեմ, որ այս տարվա այս խորհրդաժողովը մի տեսակ նվեր էր մեզ համար, որովհետեւ նախորդ անգամ երբ հավաքվեցինք Հայաստանում նման խորհրդաժողովի, ավարտվեց այնպես, որ անձամբ ինձ թվաց, որ սա այլևս ավարտն է եւ չափազանց շնորհակալ ենք Մեծի Տաղնկիրուկյո կաթողիկոսության այս նախաձեռնության համար նախ եւ առաջ եւ առավելապես շնորհակալություն, որ տարին ընդհանրապես հայտարարված է հայ մամուլի տարի, որովհետեւ ամեն մի հայ զանգվածային լրատվամիջոց մի տեսակ զինվորի դեր է կատարում Սփյուռքում։ Սա հայաստանյան մամուլ չի, եթե խոսքը Սփյուռքի մասին է, այստեղ ոչ միայն ընդամենը պարզ լուր տալու առաքելություն ունի լրատվամիջոցը, այլ նաև հայապահպանության խնդիր կա։ Նորին սրբության հայ մամուլի դարի հռչակման գոնցագին եւ համաժողովին բացման իր պատկամին, ինչպես նաեւ համաժողովի ընթացքին ներկայացված զեկույցներու լույսին տակ, ներկաները հանգամանորեն քննարկեցին Հայաստան-Արցախ-Սփյուռք երամիասնական հարթության վրա ձևավորվելիք հայկական լրատվամիջոցներու համագործակցության ուղիները, նորարար արհեստագիտության ներմուծած մարտահրավերները, ընկերային ցանցերու վրա լրատվական գործունեություն ծավալելու երևույթը, տեղեկատվական անվտանգության եւ հավաստիության խնդիրները, միջազգային հանրային գործիքի ստեղծման նպաստող գործոնները, մամուլ ինքնություն եւ մամուլ մշակույթ կապը, մամուլի մեջ բազմագործության եւ խոսքի ազատության դրսեւորման անհրաժեշտությունը, համասկային բանջարդիրության մեջ մամուլին ունենալիք թերը եւ մամլո առաքելության առնչված այլ խնդիրներ։ Քննադանքով պետք է արձանագրել այս խորհրդաժողովին մեր վեհապար հոր հրավերը ռամգավար ազգական աշխարհադարած մամուլին եւ գրնամ հոս հայտարարել, որ 1956-ին ի վեր առաջին անգամն է, որ մեր ռամգավար ազգական բաբուլը աշխարհադարած հրավիրված է, խոսքարն է եւ իրապես որ քննադանքի արժանի է։ 3 օրվա ընթացքում այն ծավալի քննարկումներ, որ եղան այս խորհրդաժողովում, իրոք նշանակալի է, որտեղ կարգին օրակարգի այնքան լայն էր բացված, որ գրեթե խնդիր չկար, որ ծառացած լինի հայ մամուլի առաջ եւ այդ հարցերը այստեղ
չքննարկվեն։ Վստահաբար սա մեկնարկն է եւ այս 3 օրերի ընթացքում դահլիճում, նույնիսկ միջանցքներում քննարկումներից հասկանալի է դառնում, որ առաջին խնդիրը կատարվեց։ Նախ շփումները մեկ-մեկու միջև շատ զորավոր դարձան, արդեն համաձայնություններ կան փոխգործակցության, որը վստահ եմ նման քննարկումների արդյունքում նաև դառնալու է կազմակերպական կառուցվածք ունեցող։ Այս հարցերը լեզու, մշակույթ, մամուլ, սփյուռքի մեր կյանքը, Հայաստանի կյանքը, մեր երկու լեզուներու միասնականությունը մեզի համար շատ կարևոր խնդիրներ են։ Եվ միայն լեզուն չէ, մամուլը, երբ որ գսենք, թերթը, երբ որ խոսենք, այսօր բոլորս ալ նույն դակնաբերենք անցնենք եւ մեզի համար կարեւոր է որբեսի այդ մեր աշխատանքներու ծիրին մեջ լանք միագամ։ Ես ինքս խորհրդաժողովի ժամանակ խոսեցի Արևմտյան Հայաստանում ապրող հայերի ազգային ինքնությունը պահպանող հայերի մասին, նշեցի, շեշտեցի, որ նրանց պահպանության համար, նրանց տեր կանգնելու համար պետք է նաև մեդիադաշտի, մեդիահարթակների աշխատանքը։ Կարծում եմ, հույս ունեմ, որ տարբեր երկրներում գործող հայկական լրատվամիջոցները այս առումով կարձագանքեն եւ ես հենց կաթողիկոսությանը առաջարկեցի ինչպես ստանձնել է այս հայկական մեդիա հնարավորությունների քննարկում, այնպես էլ կարող է եւ ստանձնել լինելով հայերին համախմբող կարևոր օջախներից մեկը կարող է նաև ստանձնել այս աշխատանքը, այսինքն Արևմտյան Հայաստանում ազգային ինքնությունը պահպանած հայերին վերադարձի, հայերեն սովորեցնելու, ազգային կրոնին վերադարձնելու աշխատանքը։ Հայորիզոն ցեզի հետ այսօր ինչպես որ կտեսնեք Լիբանանի մեջ ներկայ ենք կաթողիկոսարանի կազմակերպած մամուլի խորհրդաժողովին։ Ուրեմն այսօր քիշերը մեզի հրավիրեցին Բիգֆայայի վանքը եւ ինչպես որ կտեսնեք յետևս կգտնվի հայկական ցեղասպանության հուշարձանը։ Մնացեք մեզի հետ, միասնապար վայելենք հայդակիրը այս քիշեր։ Բիգֆայայի Սուրբ Աստվածածին վանքի շրջաբագը նոր շունչով դրոփեց իր ասկային ու հոգևոր առաքելության մեջ, որովհետև իր շուրջ համախմբեց լիբանանահայ 3 մշակութային միություններու բարախումբերը, փամը, որ աննախադեպ էր։ Նոր սերունդ մշակութային միության Արեկ, համասկայնի Քնար եւ Հոփենետմեն հոյեջըթի Արին բարախումբերու Բադանի եւ երդասարդ բարողները, հայ մշակույթի չհագիրները, հոն հավաքված հայ մամուլի համահայկական համաժողովի մասնագետներուն, ինչպես նաև մշակութասեր հանրության հրամցուցին փունչմա հայկական ավանդական բարեր։
Իսկ հուլիս 3-ի ժողովի ավարտին ներկաները ուղղվեցան դեպի Ժբելի թռչնոցփույն, ուր այցելեցին հայոց ցեղասպանության որբերու Արամ Բեզիկյան թանգարանը։ Ներկաները շրջակայեցան թանգարանը, ուր ցուցադրված են զանազան փաստագրական նյութեր հայոց ցեղասպանության, հայ որբերու, թռչնոցփույն որբանոցի հիմնադրման եւ Մարիա Ջեյքոբսոնի մարդասիրական գործունեության վերաբերյալ։ Հուլիս 2-3-4-ին, ինչպես որ դեղյակ եք, տեղի ունեցավ համահայկական մամլո համակումարը, ուր հրավիրված էին աշխարհի 4 կողմեն մամլո ներկայացուցիչներ, նախաձեռնություններ Արամ առաջին գաթողիկոսին, եւ այս համակումարի ներկա էր նաեւ Շահան Կանդահարյանը, որը Աստակ Թերթի գլխավոր խմբակիրն է, բարև Շահան։ Բարև։ Շահան, մենք ուրեմն անցամ ես ալ ներկա եղա այս համակումարին 3 օրվա բավական հարցեր, տարբեր թեմաներ քննարկեցինք, բայց մեզի համար կարևոր է գիտնալ, որ հաջորդ քայլը ինչ պիտի լինի, այո, բավական հարցերը քննարկվեցան, լավ ծանոթություններ եղան տարբեր երկրների եկած լրատվամիջոցներու ներկայացուցիչներու միջև, բայց
ինչ կրնածնիլ աս համակումարեն։ Որևէ համաժողով, որևէ համակումար համադեղ քննարկելու խնդիրներ, օրինակ Հայաստանի Հանրապետություն, Արցախ, Սփյուռք, այս համադեղ քննարկումը ինքնին շատ օգտակար է եւ յուրաքանչյուր խմբակրի համար, յուրաքանչյուր դնորենի համար կամ աշխատագիտի որևէ մամուլի աշխատագիտի համար շատ գենսական է, որովհետեւ այնտեղ նաեւ մտքերու ներգայացում, մտքերու փախում, դեղ համադեղում անպայման նաև մտածել կուտան մամուլի հարցերու ներկայացման, համագործակցություն ուղիներու որոնման, խնդիրներու դարբերության, յուրաքանչյուր աշխարհագրական միջավայրի յուրահատկություններուն, այդ բոլորի իրազեկումը որևէ մամուլի կորզիչի համար շատ հսկայական գենսապորձ է եւ կարծեմ որ յուրաքանչյուր համակումար բամը գավելցնե այդ առումով նախ պետք է ասել որ ուրեմն շուրջ 100 մասնակիցները շատ լավ ուրեմն իրենց ինչպես կսեն իրենց բագաժը լեցուցին այդ իմաստով առաջին հերթին այդ օգտակարությունը ունի երկրորդ անձնական զանոթացումները որ նաև անպայման դեր մգարաշնորհեն եթե ոչ անպայման պաշտոնական համագործակցության մարդկային առումով որևէ իրադարձություն աշխարհագրական այս կամ այն միջավայրի մեջ արդեն անուղագիորեն ունիս անբաշտոն աշխատագիծը կամ ներկայացուցիչը կամ գործագիծը որուն հետ գրնաս հավելյալ ճշտումներն որուն հետ գրնաս նաև ծրագիրներու մասին խոսիլ որուն հետ գրնաս նաև այսինքն փող ճանաչողականութենն անտին նաև համագործակցության որոշ հիմք ստեղծել ես կգարձեմ նաև որ այնպես չէ որ մինչև այս համակումարը այդ համագործակցության ձևաչափերը գոյություն չունեին գոյություն ուներ Հայաստանի ժուրնալիստներու միությունը գոյություն ուներ լրատվամիջոցներու համահայկական ընկերակցությունը եւ գոյություն ուներ որոշ ժամանակ իդ կսպիկի նախարարության առընթեր գործող ուրեմն հայկական լրատվամիջոցներու համաժողովները գազմագերբող համագործող խորհուրդ այսինքն գառուցային թրված այս իմաստով գար հիմա որովհետեւ անցումային շրջան էր եւ վերջին շրջանին ամբողջ համահայկական այս լրատվատաշտի ներկայացուցիչները համախմբողը Սփյուռքի նախարարության առընթեր գործող այդ խորհուրդն էր որովհետև հիմա անցումային շրջան է Սփյուռքի նախարարությունը վերածվեցավ հadoop գլխավոր անձնակատարի գրասենյակի գավված ուղղակի վարչապետին եւ դակավին գործառույթները բաշոնապես չեն հայտարարված ես չեմ բացառել որ նաեւ դեղեկատվական հարցերը մտնեն ընդհանուր հայեցակարգին եւ կամ գործունեության մեջ բայց առ այս պահը որովհետև հստակ չէ այդ անցումային շրջանին զուգադիպեցավ նաև Արամ վեհապար հայրաբեդի հայտարարած մամուլի դարին եւ այդ մամուլու դարվա շրջանակներում մեջ գազմագերբված այս ուրեմն համաժողովը համաժողովեն նաև գփխի որոշ աշխատանքային խումբ որ ըստ էության աշխատած էր նաև այս համաժողովը գազմագերբելու որովհետեւ գիտեք ի վերջո այս 3 հատվածներու լրատվամիջոցներու ղեկավարները համախմբող համակումարը հստակ երկար նախապատրաստական աշխատանք կենտրոնադրե թեմայից է որոշում օրագարկի ճշտում զեկուցապերներու զեկույցներու եւ այլն մանրամասնությունները տեխնիկ ուրեմն այդ անհրաժեշտությունը կար որովհետեւ նաեւ համաժողովին ինչպես նկատած պիտի իլակ հնչեցին բազմազան առաջարկներ այդ առաջարկները բոլորը փյուրեղացնելու խմբակրելու վերջնական դեսքի բերելու եւ այդ առաջարկներու մեջ նաեւ իրարու հետ համագործակցելու որոշ դրվածքներ կային այդ հիմնադրույթները նաեւ ցանկի գոչելու փորձել ցանկի գոչելու առումով պետք է ընդհանուր ցանկությունը այն էր որ անպայման համաժողովեն փխած ձևավորվի աշխատանքային խումբ որ նաև այս խորհրդակցությունները դանի եւ ոչ անպայման այս կամ այն հոգեվոր ազգային ասացության կապված գառույցը հիմն է այդ համաժողովեն փխած համագարկումի ասենք աշխատանքային խումբ գարենա ձևավորել ես ունիմ այդ բարդականությունը այդ խորհրդակցությունները ուրեմն դանելու նկատեցի որ բոլորի մոտ իսկապես գա դրամատուրգիությունը շարունակականության մեխանիզմները ճշտելու այդ խորհրդակցությունները դակավին պիտի շարունակվին եւ դակավին չէ վերջնականացած բայց ընդհանուր միտքը գա թե համաժողովին հնչեց թե համաժողովեն իդ ուրեմն այն խորհրդակցությունները որ դեղի ունեցան այն ընդհանուր միտքը գա որ մենք անպայման նաեւ որոշ հաջողականություն ճշտենք այս համաժողովները ծեվաչափը բահելով շարունակելու բայց մինչև այդ երկու տարին անգամ կամ ավելի ուշ չեմ գիտեր
բայց մինչև այդ նաև ավելի նեղ մասնակիտական խումբով մեկ օրագարկի վրա կենտրոնանալով ուրեմն ավելի խորացիալ, ավելի փորձագիտական մամուլի կամ ընդհանրապես լրատվամիջոցի այսօրվա այս կամ այն խնդիրը առնելու ավելի խորանալու եւ փորձել նաև որոշ բանասերու հանգիլ այդ ուղղությամբ աշխատանքի ընդհանուր ուրեմն անհրաժեշտությունը կա Գերնա նաև ասենք վայրն ալ շրջունը լալ ասենք դարբեր երկիրներու մեջ կումարվի Այո, այսինքն գենտատրեմ նաև որովհետև ինքը ծեվաչափը համահայկական է ընդհանրապես հայկական աշխարհի մեջ գործող լրատվամիջոցերուն կվերապերի կարելի է մեկ համաժողով կազմակերպել Հայաստանի մեջ, ուրիշ Արցախի մեջ, այս վերջին ինչպես դեղի ունեցավ Լիբանանի մեջ կամ այլուր այդ հնարավորությունները կան, բնականաբար այստեղ նաև միջոցները շատ կարևոր են, այս բարակային պետք է ասել, որ շնորհիվ վեհապարի դնորինումին, մամուլի դարի եւ Կաթողիկոսարանի հյուրընկալումին այս համաժողովին շատ մեծ խնդիրներ լուծվեցան, ուրեմն պետք է նաև նման հովանավորներու, նման աճակիցներու եւ գենտատրեմ ճիշտ համոզված եմ, որ Արամ վեհապարի դնորինումը շատ օրինագելի է այս իմաստով եւ շատ քաջալերական է մամուլի ուղղությամբ կմնա որ մենք գարենանք ձևավորել շարունակականության մեխանիզմները Շատ շնորհակալ ենք Շահան, ցեզի հաջողություն կմաղթենք, կսպասենք լուրերուն, որ հաջորդ համաժողովը մամլո ուր եւ երբ դեղի պիտի ունենա։ Շնորհակալություն Թեքեյան մշակութային միությունը կգազմագերբե Highlight Walk of Fame DJ Andrew Pololosին հետ։ Դեղի կունենա օգոստոս 30 երեկոյան ժամը 9-ին Dress to Impress։ Մուտքի քինն է $80 խմիչք ներառյալ։ Հասույթը պիտի հատկացվի երդասարտական ծրագիրներուն։ Տեղի կունենա Թեքեյան գետրոնեն ներս։ For 2019 to 2022, the federal government adopted an action plan called Building a Foundation for Change, Canada's anti-racism strategy. We are here today to address this issue with the Member of Parliament for Honoré Mercier, Honorable Pablo Rodriguez, Minister of Canadian Heritage and Multiculturalism. Welcome, Mr. Minister. Thank you for being here. Thank you for the invitation. Before we start with the action plan, we would like to know more about you. We know that throughout your career you spent a number of years in the field of international development in many countries. What led you to choose a career in politics? And how did this previous experience help you with your present position? Well, first of all, to explain part of this, I have to say that we came here as political refugees. My dad was running for governor, he was tortured in prison, and then we had to leave the country from Argentina. And we came here, and I didn't speak a word of English, not a word of French, nothing, only Spanish. And then I remember my dad said, you know, Canada is an incredible country. You can do everything you want, but please no politics, right? Because, I went to politics, but it wasn't really a choice. It's in the blood. It's because you go to politics because you want to change the world, because you want to improve society. That's why, to go back to your question, I started in international development because then you can have a direct impact on the ground. I worked for an NGO for a lot of years. I worked in Africa, in South America, in Central America, in Asia, building schools, working on human rights projects, on projects that would take the kids out of the street by using music, sports. So I did that for many years. And politics is, in a way, like a continuity. You keep changing the world, but in a different way. Yes. We all know that April was the month of genocide, and on April 8th, the statement that you wrote about the genocide, remembrance, condemnation, and prevention, you said, we recommit our collective responsibility to stand up against discrimination and prejudice in all their forms, no matter where they occur. If we tie this statement to the most recent plan of anti-racism, what steps will be taken where the perpetrators
still deny that genocides ever happened in their countries. As we know, denial is the last stage of the genocide. There is so much to do in terms of awareness, in terms of concrete actions. Also, we see throughout the world there's a rise in hate. You can see it through the web. The hate speeches, the discrimination, all kinds of forms of racism. That's what we have to combat here in Canada, but also across the world. And we have to make sure that we keep working in terms of awareness to make sure that those horrific things that happened in the past never happen again. But you do that through concrete programs like we have in our anti-racism strategy, starting with kids. I think that the easiest way to start is with the youngsters, where they're more open to listen, they're more open to learn and understand, and together we have to make sure that as they grow, they know that we can be different, we're equal and different, and live together. Mm-hmm. And what if the country does not even accept that a genocide ever happened? Well, because it's like an open wound. It is. For the victims, it'll never heal. It is. And for the great grandchildren, they will never be able to turn that page of history to move on with their lives. It is. And I think that, like Canada did, when there's a genocide that happened, you have to clearly state it and not only say it, but also try to use your influence on other countries to make sure that they do the same. Because as you say, as long as if you don't do it, there's still an open wound. And I think we can have a big influence in the world because of who we are, and I hope we will do that. Mm-hmm, mm-hmm. Diversity and inclusion are cornerstones of Canadian identity, something all Canadians are very proud of. But however, even in an open and diverse society like ours, we know that there are still many challenges to be met. But how serious is racism in Canada? There is racism in Canada. There's been racism, there's been systemic racism in our country. If you look at what happened with the indigenous people, I mean, if you look at the number, for example, of people from the Black community or indigenous communities that are in jail, it's way more than their own percentage of the population. So we have to tackle that. Sometimes people will have a bit of racist reactions or comments and they don't realize it. Mm-hmm. So we have to build a program. This is what we're doing to make them understand and bring those changes forward. One of the things we're going to do with the anti-racism strategy is to have a secretariat in the government, and this is super important. It's not only to gather information, it's more than that. It's to take the lead and make sure, for example, that we show by the example. I want to know what's going on at the federal government, the way we hire people. Mm-hmm. Is it open to everybody? Are we also making mistakes? And if so, how can we change that and show by your own example and make sure that it's okay with all the departments within the government of Canada, and then also work with communities, very important, with different communities. For example, the Armenian communities know what's better for your own community. Who am I to come and say, you know what, this is what you should do to tackle racism, this and that, or help your community? No, you know better than I do, and other communities know better too. So we're putting a place where there will be financing to go directly to the communities for them to do the job. And talk about financing, I hear there's a big budget for that, the $45 million? Yes. How will you use that budget? A lot will go directly to communities. That's what I wanted. There's a little bit of money going to the secretariat, but it's very small. Then there's some money going also to research, to very deep research to understand exactly what's going on in our country in terms of racism and discrimination. We have to understand it more to be able to tackle it. And then there's the whole programs that will go to different groups across the country, dealing with, for example, groups of young Black people. They know better what to do to improve the situation, so we'll be working with them. We'll be working with indigenous groups and groups from different communities, groups that have already the experience and they know better what to do. And we'll also have, at the end of the process, based on what we have learned,
awareness and advertising strategy. I think we're still good as far as if we compare ourselves to other European countries, we can still say that we are proud as Canadians. But as you said, the key is to prevent it from future happenings. You're absolutely right. If we talk about online hate, the online platforms have increasingly become a tool to incite, publish, and promote terrorism, violence, and hatred. According to Statistics Canada, police reported hate crimes motivated by religion, race, or ethnicity increased by 47%. That's in 2017. How do you plan on addressing hate crimes and combating online hate? That's an excellent question, because it's there, you see it, and it's so easy for people just to press on a button and publish something. And these people, for me, are cowards, personally. That I don't think that it doesn't take a lot of courage to say horrible things on the web. You're hidden, you're far away. And so we put in place not only this strategy, but we put in place other programs. So we work with specialists on the web to tackle that. We've put a lot of money recently to combat directly and specifically the hate speech and the discriminatory speech online, because we've seen an increase. But to do that, again, we'll work with groups that know better than us how to do it. We will provide the money, we will sit down with them, we will work with them, but it's mostly through those organizations that work across the country, specifically on web. And they should be penalized, I believe. No, there has to be consequences. Yes, you can't do that. There has to be, because otherwise it'll be repeated. No, there has to be, and they will be. And so this program, what we're doing here, we're working also directly with public with the public security. I'm working with Ralph Goodale on this. I'm working with Karina Goldie, the other minister in charge of democratic reforms and all of that, because it's. You've seen it. You see it here. You see it everywhere. Again, it's so easy to publish something that it's really mean, negative, offensive, and with no facts, and without no consequence. So we have to make sure that, and also we have to talk with the web giants, like with the Facebook, the Instagram, and others. I mean, they control those tools. They have their own tools. So we have to make sure that they do a better job. I don't think they're doing a good enough job at this moment, and they have to work with governments across the world to make sure that we tackle that form of hate speech. Mr. Minister, thank you very much for this interview. We wish you all the luck with the upcoming elections. Thank you very much. Thank you for being here. Thank you for the invitation. Գտել եմ քեզ հիմա ու երբեք չեմ թողնի գտել եմ ու հիմա սիրտը իր տերը ունի սիրեմ քեզ լիանամ քեզնով հիանամ նայեմ աչքերիդ ու քարանամ դե ինձ ասա սիրուն քո տեսքին ոնց դիմանամ Սիրեմ քեզ լիանամ, քեզնով հիանամ, նայեմ աչքերիդ ու քարանամ, դե ինձ ասա սիրուն քո տեսքին, ոնց դիմանամ Աշխարհն իմ գոյություն ունի, միայն քեզանով Սիրտն իմ զարգուն իմ սեր, միայն քեզանով ապրեմ քեզանով, քեզ սիրելով, ու սերը հասկանամ մի կյանք, միայն քեզանով Աշխարհն իմ գոյություն ունի, միայն քեզանով Սիրտն իմ զարգուն իմ սեր, միայն քեզանով Քեզանով, քեզ սիրելով, ու սերը հասկանամ, մի կյանք, միայն քեզանով
կողքիդ կանգնած հիմա իմ սեր դու իմ կագուհի տալիս եմ սիրտը իմ հենց քեզ չկնախ հայուհի ամեն վարկյան ու ժամ քեզով եմ ապրելու իմ ապրած օրերը քեզ եմ տալու քեզնից լավին երբեք չեմ տեսել ու չեմ տեսնելու աշխարհն իմ գոյություն ունի միայն քեզանով սիրտն իմ զարգում իմ սեր միայն քեզանով թե պիտի ապրեմ քեզանով քեզ սիրելով ու սերը հասկանամ մի կյանք միայն քեզանով հասկանամ մի կյանք միայն քեզանով Սիրեմ քեզ լիանամ քեզնով հիանամ նայեմ աչքերիդ ու կամ Պատրաստվեցեք օգոստոս 23-ին դեղի պիտի ունենա Սուրբ Հագոպ առաջնորդանիստ Մայր եկեղեցվո հոգապարծության գազմագերբած դարեգան Kermesse ինը բաստբրոցին ուրեմն այս տարի մենք ունենք Kermesse-ն երկու ներկայացուցիչներ որոնք մեզի պիտի փոխանցեն դեղեցություններ Քեչեջյան եւ Նորա Գնջյան բարև ինչպես եք Շատ լավ ուրեմն սկսենք ուրբաթ օրվն է Ուրբաթ օր ինչ կսպասե ժողովրդին Ուրբաթ օր ուրեմն այս տարի պիտի ունենանք շատ աշխարհահռչակ երգիչներ, այսինքն The Showman Orchestra անունով բանդ մնե, շատ հիանալի գրնամսել բարձր որակով բանդ մնեն, որը բավական դարևե էքսպերիենս ալունին, ուրեմն պիտի լան փեմ 10-11 դարբեր արվեստագետներ եւ հիանալի քիշեր մը պիտի ունեն մեզի համար, անշուշտ ադոր մեջը պիտի լա ջաշնալ պիտի ունենանք բյուֆե, այսինքն ժամի 7-ին թուրերը պիտի բացվի, կհրավիրենք ձեր բոլորին, որ կաք եւ ուրախ զվարթ ուտեք, խմեք եւ լավ ժամանակ անցնեք։ Եվ այս ուրեմն կենթադրեմ, որ ուրբաթ օրվանը պետք է ռեզերվեյշն անեն։ Այո, եւ կհրավիրեմ այդ ռեզերվեյշնը անշուշտ ինչպես որ գիտեք հերացանի թիվերը կան եւ Սուրբ Հագոպի քրատարանն ալ գրնակալ եւ այդ թիվերը գրնակ գտնալ։ Շատ լավ, Նորա շաբաթ օր ինչ ծրագրած է Kermesse անձնախումբը։ Շատ ջող հայրակիր ունենք, Razmik Amyանը մեզ հետ բիլա, գիտենք որ ամենքնից շատ կսիրեք իրեն, ցեզի լսեցինք եւ ասինք որ պիտի բերենք անցը որ ժողովուրդը կուզե իմանալ, ինքը պիտի երկե եւ նաեւ պիտի լա the highway-ը, դոմսակները $25 են, բզիկները 0-են, մինչև 3 տարեկան են վար ծրի է մուտքը, իսկ 3-ն 12 տարեկան $10 է։ Բզիկներուն համար գա շատ bouncy balloons, arcade եւ աս դոմսագի կինովը իրենք կրնան խաղալ եւ լավ ժամանակ անցնել։ Շատ լավ։
Razmik Amyանը գրնամս էլ որ պետք է փախցնեք իմալ ամենից սիրած երկիչներս է որտեվ ասկե առաջ եկավ եւ մեծ հաջողություն կդա Մոնտրեալի մեջ ամեն մարդ շատ սիրեց իրեն ուրեմն հասնելով գիրագի օր ինչ կսպասե ժողովրդին Ուրեմն գիրագի օր համար ժամը 1-ին տուրերը կբացվին հիանալի օրը պատրաստած ենք ցեզի համար մի քանի տարի առաջ մենք մեզի հետ ունեցանք Kermesse-ին Մարտե Մկրտիչյան եւ շատ ժողովուրդը անչափ սիրեց ուզեցին իրեն վերադարձնել թեպի Մոնտրեալ ուրեմն այս անգամ գիրագի օրով պիտի ներկայացնեմ մեզի հատ իր խնջույքի ավոր երկերը եւ անշուշտ պիտի ունենանք գիրագի շատ համեղ ջաշեր ինչպես որ գիտեք եւ բզդիկներուն համար ալ դարբեր տեսակ խաղեր պիտի լա եւ բզդիկ անագնգալ մնա ունենք եթե նորա գրնաս մեզի օգնել ասի անագնգալը Այո բզդիկներուն համար պիտի լա Magician իսկ նաեւ Petting Zoo բզդիկները գնան քալ եւ շոհել դարբեր տեսակ կենթանիները իսկ նաեւ Pony Rides Մերին Facebook-ի եւ Instagram-ի էջերը գնաք հետևիլ, որ դեսնակ ժամերը երբ պիտի լան բոլորը։ Ենթադրեմ, որ գիրագի օրը բոլոր դարիքներուն համար պիտի լա։ Եկեղեցի են վերջ ընդհանրապես արդեն հոնգուղվի ժողովուրդը։ Ճիշտ է, եւ գուզեմ իշխեցնել, որ նաեւ գիրագի ինչպես շաբաթ օրը բզդիկները 3 տարեկանին բարձրի է, 12 տարեկանին բար $10 է եւ մեծորն համար ալ $15, բայց ատքինին մեջ բզդիկներուն աս բոլոր նորան որը սավ Petting Zoo-ն, La Magician աս բոլորը ներառված է ասքինի մեջը։ Այսինքն ավելորդ բալոնները հեչ ովևէ մեկ ավելորդ գումար ընդարինքները պետք չունին ծախսելու, բզդիկները ուզածին չափ կնան Pony Ride-նել։ Ինչ լավ դուք լսեցիք, բայց ես տագավին բաստարին վրա կտեսնեմ նաև բարախումբ, ուրիշ երկիչներ։ Այո, անի բարախումբը պիտի բարե, իսկ նաև պիտի լա Ռաֆի Նորշահյանը, որ պիտի երգե։ Ուրեմն Ռաֆին համար գուզենք բոլորին իշխեցնել, որ ինչպես որ գիտեք շալ ազնավուր իրեն տրիբյուտ կնենք որ այս տարի, ուրեմն Ռաֆի Նորշահյանը մեզի պիտի երգե երկեղեցիկ at Հոյ Հagop ցայնոնի Ռաֆին ազնավուրի երկերը շատ լավ կմեկնաբանել, լսած ենք զինք։ Ուրեմն ինչ կսպասեք սիրելի ժողովուրդ։ Միտքերնիդ պահեցեք թվականը օգոստոս 23, 24, 25 Հոյ Hagop հայդակիր մնե աստարի Սուրբ Հagopի Kermesse եւ չմոռնանք նաեւ պիտի կակթե զվարճանակ եւ թե ծեր նպաստը պիտի ինեք մեր բոլորին շատ սիրելի հայկական դբրոցին Սուրբ Hagop ասկային վարժարանին ծեր վարձքը գադար եւ մանրամասնության համար ինչպես որ ասավ նորան գրնակ թիմել Instagram, Facebook անունը Facebook-ի վրա ճիշտ ինչ է Սուրբ Hagop Annual Kermesse եւ Instagram-ն նույնն է Շատ լավ, ուրեմն շնորհակալություն ցեզի եւ կսպասենք ծեր բոլորին անհամբեր Լույսն ու առավոտը թող քեզ բերեն նոր հույսեր ու սեր թող քո սրտի երկնային աղոթքը քեզ ուղեկցի ու դառնա ընկեր թող քո կյանքում միշտ ապրի մեծ սերը ու մենք ասենք քեզ շնորհավոր քեզ շնորհավոր դու հենց դու ես մեղավոր որ այսօրը լուսավոր մեզ համար դու կարևոր Սպասեն, որ ամուր գրկեն քեզ քո հարազատ ընկերները թանկ կյանքը քո նոր մեզ համար